Դեկտեմբերի 21-ից 23-ը Սյունիքին մարզպետ Սուրիկ Խաչատրյանի հրավերով ճանաչողական այցով Սյունիքեր ժամանել լրագրողների խումբ։ Դեկտեմբերի 22-ին խումբը մարզպետի ուղեկցությամբ այցելեց մարզկենտրոն Կապանի հոգևոր կենտրոն՝ Վանավանք։ Սուրիկ Խաչատրյանը նշեց, որ հարկ է կարևոր էր Սյունիքի դերը հայոց պատմության ողջ ընթացքի մեջ։ Այն եզակի և ուշագրավ է եղել բոլոր ժամանակահատվածներում։ Հյուրերը շրջեցին վանական համալիրի տարածքում ու ծանոթացան Վանավանքի պատմության առանձին դրվագներին։ Ողորմյա Աստված Սմբատա թագավորին եւ իր երկորեն Գրիգորին, որ կառուցել են Սուրբ տաճարը եւ եկեղեցին։ Այս շինարարության, այս արձանագրությունը որոշակի վիճելի թյուրիմացություններ է ստեղծում, որովհետեւ կարծիք է ստեղծում, որ 911 թվականի կառուցված այդ Սուրբ Գրիգոր Լուսավորիչը հավանաբար այսօրվա կառուցել է Սմբատ թագավորը։ Սմբատ իշխանը, հա։ Այդ ժամանակ Սյունած Սմբատ իշխանն էր 900 թվականին։ Իսկ 1000 թվականին Սյունած արդեն թագավորությունը, Սմբատ թագավորությունը, արդեն թագավորը։ Ուրեմն սա այս Սմբատ իշխանը, սա Սյունիքում շատ մեծ գործ էր արել։ Սա այնա որ այսօր ճանապարհին որ խոսում եք, ուրեմն սա Գորիսի Վարագետը, դա հաստատ Տաթևի ձորը, Ցակյուտը, Սարկանատարը, Բելյանի, Ստեփանոս Տորբելյանի եւ տենց եւ նաեւ Արկածկա որ Տաթևի վանքի կառուցման ու այդ պայմանավորվածությունը որը շուտ կկառուցի, նա ջուրը շուտ կբերի, թե եկեղեցին ավելի շուտ կկառուցվի։ Այս կապաները դինամիկ է դրամային դեպքերում։ Սա Սերգեյ, ես ուշադիր ամեն։ Ամեն։ Այս բառը դենդեղ ասեցի, չէ՞։ Կարուսեր եմ ասեց։ Չէ, լատիներն է։ Լատիներ, հա։ Հա, իր որում լատինատար գրեր գտել են նաև անում։ Նորավանքում եւ սա քաղաքեդոնության հետ առնչության մասին աղանքի դե։ Աղանքի կաթողիկոսը ուրիշ ոսպիտալներ։ Առիթից օգտվելով Վանավանք պատմամշակութային հասարակական կազմակերպության նախագահ Սասուն Մանուկյանը շնորհակալություն հայտնեց մարզպետին Մայրուղուց մինչև Վանական համալիր ընկած ավտոճանապարհի նորոգման խոստումը կատարելու համար։ Մարզպետը հավաստիացրեց, որ գալիք տարի վերանորոգվելու է նաև եկեղեցու անավարտ մասը։ Այսօր ինչ որ տեսնում եք վերանորոգված, բայց չնայած շատ աշխատանքներ ունի։ Այս դամբարանը պետք է Սյունիք Դավիթ Բեկ, այսպես ասած, կազմակերպություն սյունեցիների միություն, որոնք արդեն փող ունեն հավաքած, չնայած օգնում են մանկապարտ եզրափանը օգնում են, հիմա այդ միությունը, այդ փողը կբերենք, այս դամբարանը մնացածը կվերանորոգեն գարնանը։ Ինչքան գումար է։ Ինչքան որ լիմի տալու են, էլի մեծահարուստ տղերք են, ինչ կա տեղ։ Ինչ որ բանջվա տալու։ Իրանք գիտեն, որ ստեղ, ասենք թե իրենց գումարներից մի կոպեկ չի վատնումի, որտեղ ես եմ իմ հսկողությամբ լինելու։ Այնուհետև հյուրերը շրջեցին քաղաքի կենտրոնում, որտեղ նաև Սուրիկ Խաչատրյանը ամփոփեց 2012 թվականի արդյունքները եւ նախանշեց առաջիկա տարվա անելիքները։ Մշտապես բոլոր նոր տարիների ես դիմավորում եմ Սյունիքում, մեր ընտանիքի հետ եւ բնականաբար սյունիցիների հետ։ Հնարավորինս փորձում բոլոր սյունիցիներին ոչ միայն այդպես ուղերձով շնորհավորել, նաեւ անձամբ շնորհավորել եւ կարծում եմ, որ այս տարի Բոլորս պետք է դրամադրված դինակ որ լավ դիմավորենք, որովհետև 2013 թվականը խիստ քաղաքական տարի է, մենք ընտրել ենք մեր նախագահին եւ կարծում եմ դրան պետք է պատրաստ լինենք եւ ստվում է թե որովհետեւ մեկի համար սոցիալական խնդիրը չպետք է լինի առավել քան հայրենասիրական խնդիրը, որովհետեւ մենք այս պահին է երեք էլ եւ հնարավոր միշտ վտանգված ենք։ Այս մեզ համար ամենակարևորագույն խնդիրը վտանգի պահն է, որ մտածենք, որ ինչով կարող ենք մեր երկրի անվտանգությունը ապահովել։ Իսկ այսօր մենք առաջին դեպքում ցանկացած հայ մարդ պետք է սոցիալական խնդիրը մի կողմ դնի եւ մտածի իր երկրի անվտանգության մասին։ Իսկ այն բոլոր ժամանակներում մենք ինչպիսի տխրություններ ունեցինք, տխուր պահեր ունեցինք, պայմանավորված արել երկրի առաջին դեպքում։ Առաջին դեմքը հզոր էր, երկիրը հզոր էր, առաջին դեմքը թույլ էր, երկիրը թույլ էր։ Իսկ մեզ համար առաջին դեմքի դերը կարևոր է եւ եթե առաջին դեմքին տեսնում Սերժ Սարգսյանին, որն էր կարողանալու այս երկիրը այս միջակից այդ ավելի լավ վիճակի հասցնել, չնայած արդեն նախադրյալները կան, մենք դա տեսնում ենք եւ այսօրվա ուրեմն երկու կարևորագույն խնդիր՝ սահմանների պահպանությունը, երկրի անվտանգությունը, որը նաեւ նշանակում է եւ արտաքին հարաբերությունները երկուսն էլ արվում են շատ փայլուն ձևով։ Որն է ըստ ինձ հայ մարդուն դրանից առավել ոչինչ պետք չէ։ Իսկ մնացածը հայ մարդը ինքը պետք է աշխատի ու ապրի։ Ուզում է ավելի լավ ապրի, պետք է ավելի շատ աշխատի։ Սյունիքի մարզի համար ինչպես էր 2012 թվականի ձեռքբերումներ եղան։ Սյունիքի մարզի համար լավականին, այսպես ասած, բեկումային տարիներ եւ սոցիալ-տնտեսական խնդիրների լուծման, դպրոցաշինության, քաղաքների բարեկարգման
Բավականին ոչ խնդիրներ են լուծվել, չեմ ասում, որ դա վերջնա, դեռ շատ խնդիրներ ունենք լուծելու, ծրագրավորված են, կարծում եմ 2013 թվականին արելեք եւ ավելի, եւ դեռ չարունակ։ Եվ ես հույս ունեմ, որ տարեստարի մեր մարզի ամեն մի բնակիչ այդ առաջընթացը տեսնում է եւ համոզված է, նաեւ ինքը վստահ է, որ իսկապես բոլոր խնդիրները լուծվել են։ Ձեր բարեմաբանությունից մեր համանորի համանոր շնորհավորում եմ, ցանկանում եմ բոլորին առաջին հերթին առողջություն, ընտանիքներին արևշատություն, բոլոր իրենց բոլոր ցանկությունները իրականացվեն, եւ ցանկացած ունեցի մշտապես պետք է ավելի շատ պարտավորված լինի իր պապերի սերնդակից ընկնելու համար, մենք պարտավորված ենք մեր պապերի թողածը ամուր պահելու, մեր պետությունը սիրելու, մեր պետությունը հարգելու, ինչպես ունեցողն ենք հարգում սիրում, այնպես էլ մեր պետությունը հարգենք սիրենք։ Դեկտեմբերի 23-ին այցը շարունակվեց Գորիսի եւ Սիսիանի տարածաշրջաներում։ Ավելացնենք, որ Վանավանքի 1100 ամյակին նվիրված լավագույն նվեր կարելի է համարել մարզային Սյունյաց երկիր թերթի հատուկ համարը, որը նոր խոսք է տպագիր մամուլի ասպարեզում։ Այն նաեւ եզակի փաստագրական ամբարված նյութ է եւ անախադեպ հնարավորություն նրանց համար, ովքեր ցանկություն ունեն ծանոթանալ Վանավանքի պատմությանը։ Վանավանքի նվիրված համարին հանգամանորեն կանդրադառնանք Վանավանք պատմամշակութային հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ մայրաքաղաքից հրավիրված ճանաչված պատմաբաների մասնակցությամբ կայանալիք գիտաժողովի եւ թերթի հատուկ համարի շնորհանդեսի ժամանակ։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցի անունքո, եկեցե արքայություն քո, Եղիցին կամքո, որպես երկինս եւ երկրի։ Ըսած մեր հանապազորդ ուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարտիս մեր, որպես եւ մեկ թողունք մեր օծ պարտապանած։ Եւ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկիած մեզի չարը, Զիքոյի արքայություն եւ զորություն եւ փառք ավիտյանս ամեն։ Միջոցառումը նվիրված է անվախներին, նրանց, ովքեր ողջակի զբեցին հայրենիքի Սուրբ Զոհասենանին, 20-րդ դարի վերջի այս չհայտարարված, սակայն ըստ էության հայահալած պատերազմում։ Դու կամավոր զոհ, բոլորը տվիր, դու հավետ եղարան արատ վկա, չարերի կոխան, խաչված իմ երկիր, հրկես քո հոգին որպես արատ խունք, աշխարի համար պարզեցիր անպարտ, հեզ ընդունեցիր երթում ու երկունք, դու արքայաբար վեհ ու անհպարտ, ժամն է, ելնորից նորից իմ ծիրանավար, զրահավորվիր խանդով խնդագին, վառիր երկունքի գիշերում խավար, հրով մկրտված Նայրան հոգին։ Հերոսների մասին երբեմն խոսելիս ավելորդ են դառնում բառերը։ Ավելորդ, որովհետև ինչքան էլ փորձենք մեկնաբանություններով ավելի մեծացնել նրանք, չենք կարող, որովհետև նրանք հենց այդպիսին էլ կան։ Հերոս։ Զենքը չէ, որ մարդուն զինվոր է դարձնում։ Կա ավելի կարևոր մի բան՝ դա ոգին է, արիությունը։ Դա սեփական ուղը զգալու սրբությունն է, սրբության զգացումը։ Դա մի զգացում է, երբ որ մարդը պատրաստական իրեն նվիրում է սեփական դրոշը փրկելու, սեփական անձը նվիրելու հայրենիքի ազատության։ Արդեն 20 տարի անցել այդ դժոխքերից, եւ կարծես թե պետք է սպիացած մեր վերքը, բայց յուրաքանչյուր տարի այսօրը այդ վերքը առնչվում է, որովհետև անմահ է մեր ընկած եղբայրների հիշատակը, եւ որի սրտում միշտ է պարկ հիշատակը։ Ազգուլի պարտական ենք,
մեր բոլոր հերոսացած քաջ հայրենիներին, որոնք իրեն Սուրբ Արիան ուծեցին մեր օրը, ապահովեցին մեզ համար հաղթանակ, եւ այսօր Փառք Աստծո մենք լծված ենք խաղաղ աշխատանքին։ Սիրելի ծնողներ, քույրեր, եղբայրներ, որդիներ, որոնք կորցել են իրենց հարազատներին, շատ ծանր է ձեր միշտ։ Սփոփանքը նա է, որ մենք բոլորս, մենք սյունեցիներս, հայերս, մեր սրտի խորքերում վառ ենք բարում այս հիշատակը, և ինչպես նշեց մեր արգաժան տնօրենը, շատ լավ ասաց, կոչ ենք անում ձեզ ոգեշնչման, ինչքան էլ ցավալի լինի ձեզ համար, ինչքան էլ միշտը խոր լինի, բայց դուք սփոփանք ունեք, ծնել եք քաջ ընկեր։ Ես այսօր օրը հիշում եմ, այն ժամանակ ինչ որ 20 տարի առաջ այս նորը եղել է, սարսափելի է, շատ դժվար, բայց համարձայն մեր հերոսների այն 7 հոգու, այդ նույն օրը ջարդել են երկացի դարպասները, բացել դռներ, որպեսզի մենք հասնենք այս ջանքին։ Ես Փարքվառում բան եմ ցանկանում մեր հայ բանակին, մեր հայ զորավարներին, բոլորին, բոլորին, այսօր որ կարողանում են հասնել կացարել։ Այսօր ԼՂՀ մայրական երախտագիտության մեդալով հետ մահու պարգևատրվում է Արայիկ Հրաչիկի Մելքումյանը։ Երախտագիտության մեդալով պարգևատրվում է Աշոտ Հրանտիկի Ալեքսանյանը։ Հետ մահու Փառապանց Մարտիկ հուշամեդալով պարգևատրվում է Արթուր Հրանտի Մարգարյանը։ Այդ մահու պարգևատրում է Քաջերին, միայն Քաջերին է լսում և զորավի գում պատերազմի քմահաճաստվածը։ Քաջերին, միայն Քաջերին է ծնում Քաջարանի բեղուն արգանդը։ Երկնաքեր սարերի գրկում ծվարած լեգենդն է հյուսում իր զավակների։ Քաջ Քաջարանցու, ով այս սարերից, այս հողոջրից իր կյանքն է կերտում, իր իսկ լեգենդը։
Ամեն մի քաղաք իր կենսագրությունն ունի, որը հյուսվում է իր զավակների կյանքով։ Եթե թերթենք հայոց պատմության էջերը, ապա կտեսնենք, որ միշտ հաղթել է նա, ով արդեն հաղթել է իրեն, ով իր մեջ մերցնելու չափ թուլացրել է մահվան երկյուղը։ Հայրենիքի զինվոր լինելու հնարավորությունը բոլորին է տրվում, բայց ոչ բոլորին է հաջողվում դառնալ հայրենյաց պատվի զինվոր։ Հենց այսպիսին է հիշում Քաջարյանը իր 7 անվախ նվիրյալներին՝ հայրենյաց պատվի 7 զինվոր. Արթուր Հրանտի Մարկարյան, Սասուն Շահենի Սարգսյան, Արայի Քրաչիկի Մելքումյան, Աշոտ Հրանտի Ալեքսանյան, Ռուբեն Շմավոնի Դադայան, Աշոտ Աղաբեկի Նանյան, Խաչատուր Սմբատի Բաբայան, տղաներ, որոնցից ամեն մեկն իր ծնունդով երջանկացրեց իրեն ծնողներին, պարզ ու անկեղծ մանկություն են ապրել, սովորել ու ավարտել Քաջարյանի համար 1 և 2 միջնակարգ դպրոցները, ծառայության անցել խորհրդային բանակում, վերադարձել ու աշխատել հայրենի քաղաքում, իրենց համեստությամբ ու առաքինի կերպարներով աչքի են ընկել ամեն տեղ, սիրել ու սիրվել շրջապատում, հարգել իրենցից մեծերին, քչախոս, համեստ, բայց սրամիտ տղաներ էին, անողոք անարդարության նկատմամբ, գրեթե տարեկակիցներ էին, տարբեր ընտանիքներից սերող զարմանալիորեն միանման բնավորություններ և փաստորեն նաև ճակատագրեր։ 1988 թվական պատմական այս տարեթիվը եկավ վերափոխելու այն ամենն, ինչը թվում էր, թե մեկ ընդմիշտ սրտաճել էր մեր գիտակցությանն ու մեր կենսաձևին։ Մի քանի տարվա ընթացքում փլուզվեց մինչ այդ հանսասան թվացող խորհրդային հասարակարգը, փլուզվեց խորհրդային նախկին երկրներին կանգնեցնելով քաղաքական, տնտեսական ու սոցիալական խնդիրների առջև։ Այդ խնդիրներից զատ Հայաստանը ստիպված էր դիմակայել նաև երկրի անվտանգությանը սպառնացող վտանգներին, այն է, ադրբեջանական ոտնձգություններից պաշտպանել հայ-ադրբեջանական պետական սահմանը և ապահովել Արցախի ժողովրդի հայրենի հողում ապրելու իրավունքը։ Այս խնդիրների լուծման նպատակով հազարավոր հայորդիներ կամավորական հիմունքներով ընդգրկվեցին տարերայնորեն ստեղծված ջոկատների կազմում։ Եվ հայոց պատմության մեջ գրվեց այսպես. 1992 թվականի դեկտեմբերն էր, Կապանի ու սահմանամերձ գյուղերի վիճակ նորհասական էր, ինքնապաշտպանական խմբերը ետ էին շպրտում անընդհատ գրոհող թշնամուն, Քաջարյանի վաշտի հեռախոսը երկարատև ու չարագուժ զրնգաց, Բոթաբերզանգը Կապանից էր, հրաման կար, շտաբ հավաքվել, արագ հրաժեշտ տվեցին սիրելիներին և ուղևորվեցին Կապան, ճանապարհին լուր էին, տեղ հասան, ստանալով զենքի նվազ պաշար սպասում էին, և ահա հաջորդ հրամանը, միանալ Քաջարյանի մյուս ճոկատին, տարածաշրջանի սահմաններ վտանգված, թշնամին հայրենի հողում էր, պետք էր ազատագրել այն, մարտական տրամադրված և տոգորված վրեժի ցասմամբ տղաները հասան Ագարագյուղ և վճռական գրոհի անցան, մի քանի ժամում ճեղքեցին վտանգն ու ազատագրեցին հայրենի սահմանները, 15 էին, ընդամենը 15-ը, մինչև ատամները զինված թշնամու դեմ, հաղթանակը մերն էր, տղաներն ուրախ էին, մինչ այն պահը, երբ նեն Գուչարամիտ մի հարված կտրեց 7 ընկերների կյանքի թելը, այսքանը, մինչև վերջին փամփուշտը արիաբար կրվեցին, նրանք մեր ազգի պարծանքներն են, ահա նրանք։ Արթուր Հրանտիկի Մարկարյան, Սասուն Շահենի Սարգսյան, Արայի Քրաչիկի Մելքումյան, Աշոտ Հրանտիկի Ալեքսանյան, Ռուբեն Շմավոնի Դադայան, Աշոտ Աղաբեկի Նանյան, Խաչատուր Սմբատի Բաբայան։ Յուրաքանչյուր ժամանակահատված ունի իր դրսևորման ձևը, հաճախ այն աչքի է ընկնում հերոսական դրվագների առատությամբ, իսկ հաճախ էլ բնութագրվում է թույլ կողմերով։ Կապանի ու Քաջարյանի ինքնապաշտպանության օրագիր էջերը առավել շատ հարուստ են դրսևորման առաջին տարբերակով, որովհետև դրանք գրվել են ժամանակի հրամայականով և արդարության պահանջով։ 7-ը 177-ից, ովքեր ննջում են համալիրում, նրանց հիշատակի հանդեպ ակնածանքը կյանքի ու հավերժության խորը մտածումների տեղիք է տալիս։ Ագարակում նրանց հիշատակին նվիրված խաչքար են տեղադրել, որտեղ ամեն տարի դեկտեմբերի 24-ին ծաղկեդրում են կատարում նրանց 8 ընկերներն ու բոլոր ապրողները։
պաշտոնապես աշխատասեր ամեն մի հարցով զբաղվող եւ սպորտով եւ ընդհանրապես աշխատանքի բնության մեջ իրան գերեցիկ պահելով իրան ծոտ խելոքթյան ճանաչում բոլոր ընկերներին ընկերասերության աշխատասերությունն է նույնն էլ պատճառության Հարցում ինչպես միշտ էլ հիշում եք, վերեք լուծում է փոքրին ամ ինչպես նշել եք, Արայիկ, անհատ անընդհատ ինչ միշտ նշում եք, Արայիկը կամ ոնց որ հաշում եք կենդանի է, բայց ինչ զողված, բայց իրան անունը միշտ վերեք լուծում հիշում է. Սասնոս, Իմ տարիկանից էլ առանց վախենալու մութ տեղել ուղակն ենք մութ։ Շատ մարդան մութ էր, սրտով սրտապերակ էլ մութ հասում։ Ձիգերով էր, ընկերի հանդիպ, մեծի հանդիպ։ Փոքր ժամանակ ինչ որ հազարան ենք, առանց որից մի խոսքի, մի կատարում էր, պարտաճանան չէր, սիրում էր, որ գործը ինքան է, սիրում էր, որ եւ հանձնարարի գործում, եւ պատանից։ Ինչքան որ դպրոցից սկսած մինչև աշխատանքի ժամանակ էր, ինքը սիրում էր, որ մեկին օգներ։ Երկրաշարժ տարիներին, որ լսեց երկրաշարժ արդեն պիտոխություն, առաջ եկին, կազմակերպեցին աշխատանքի տեղ ֆաբրիկայից գնացին, 15 օր լինի լեննական։ Ուասունով թե երկրաշարժ ժամանակ եւ գյուղում էիք ապրում։ Աշոտում հոգոր երեխա է։ Օրոցի մեջ պարկալ երկրաշարժ եղա, մերս կանչել, բալի ջան վերկացեք երկրաշարժը, վերկացան գնի դուրս եկանք։ Աշոտ էին թողեցի կորորոցի մեջ եկա, գյուղի մեջ է նորեց վազելով հետ գնացիք, գնից հանեցիք, գրկեցիք բերեցիք, գյուղի մեջ կանեցիք։ Մորբենը շատ ուրախ, ազնիմ երեխա էր, մանկապարտեզից հետո դպրոց հաճախեցող, չմիջնակը դպրոցը, նանց հետո Հապանի շինարական տեխնիկումը, շինատեխնիկում նավարտելուց հետո Ռուբենը անդամակայվեց սովետական բանակում ծառայելու, ծառայեց 2 տարի ու եկավ անդամակայվեց Խաջանի բնձավոլիպներին կոմբինատում աշխատելու, նան ուներ մեծ նիգերական շրջապատ, ինքները բոլորը նան սիրում էին, հարգում էին, պատվում էին ամեն ինչով, որտեղ ինքը շատ ազնիվ տղա էր, նան չուներ ոչ մի բան, չուներ համարյա թե բոլորը ընկերների մոտ էր, շերուց հերեք։ Փոքր ժամանակը թողում էի ես, միշտ սմենովում աշխատել, թողում էի մեծ երեխաներին հույսի տակ գնում, երեխաներն էին նրան պահում, ոնց եմ մեծացրել, մեկ էլ վերջ օրը ես իմ ձեռքով ճանապարհել, Աշոտը եկավ տուն նստեց, ճաշը լցրի գերավ, այդ մոմենտը չեմ ուզում է հիշում, ոնց ես իրան ստիպեցի, որ Աշոտ վերկաց գնաք երեխանի հիվանդա, այ մամա ասում է, կգնամ էլի ինչ կա, ես այդ մոմենտը միանգամից չեմ մոռանում։ Խաչատուրը ուներ շատ հանգիստ բնավորություն, Խաչատուրը միշտ սիրում էր, երբ աշխատանքից տուն էր վերադարձում, երեխաների հետ կատակել, ծիծաղել և մեր Խաչատուրի հետ շատ լավ ամուսիններ էինք, իրար շատ է լավ էինք հասկանում։ 1994 թվականի օգոստոսի 24-ից կոչվում է նիստի որոշումով, կոչվում է Արթուր Մարգարյանի անվան դպրոց, չգիտեմ, 3 ամսի 12-ին հաղորդում Կարխափանից ցույց են տալիս, թե ինչպես են մեծարում մեր զոհվածի երիտասարդներին, Կապանի երիտասարդներին, ցույց տվեցին դպրոցը, Միկրոբի անվան դպրոցը, հիշատակի օրներ նրա։ Ես ուզում եմ, որ բոլոր տղաներին, բոլորին, այն 22 երիտասարդներին, որ պարգած են մեր այսպես կոչված բջելույում, ջհել մատաղ տղաների հիշատակը վարպահեն և բոլորին հիշեն, որ երբեք ոչ մեկը չմոռացվի, ոչ մեկը անտեղի չկորչվի։ Հայտ գրություն։
Ամենասուրբ ժառանգությունը, որ պիտի փոխանցենք հասակ առնող սերնդին, ազատ եւ ինքնիշխան հայրենիքն է, անկախ պետականությունը, հայոց հողի վրա տիրոջ իրավունքով ու հպարտությամբ ապրելու գերագույն շնորհը, որպեսի հայոց աշխարհում ծնված մանուկը երբեք չտեսնի պատերազմի արհավիրք, առավել եւս օտարի լույս ու կորուսված հայրենիքի ցավ։ Այդ նրանք են վաղահամալրելու մեր բանակի շարքերը, պաշտպանելու հայրենիքի սահմանները ցանկացած ոտնձգությունից, որպեսի հարատև լինի հայոց երթը դեպի հավերժություն։